է Երևանի հաղթանակյուղի 7-16 ընտրատեղամասից, այստեղ մենք եկանք քվեարկության ավարտից մի քանի րոպե առաջ եւ միանգամից արձանագրեցինք մի քանի արտառոց այսպես դեպքեր, որոնց մասին ամբողջ օրվա ընթացքում հավանաբար չէր խոսվել, առաջին հերթին բոլոր ծրարները կնքված են եռանդունի կնիքներով, ինչը ընտրախախտում է։ Դրա մասին արձանագրություն ուղարկվեց կենտրոնական ընտրական հանձնաժողով, արձանագրվեց նաև գրանցամատյաններում, բայց Սիվիլնետի գալուց հետո միայն։ Որ մենք չիմանալու պատճառով կնքել ենք բոլոր ծրարները ամբողջ քվեարկության ընթացքում, կնքված բոլորը։ Հատիկար հատիկ, չկա մեկը, որ կնքած չի, բոլորն է կնքված։ Դրա վերաբերյալ կազմում ենք արձանագրություն։ Դերեք մենք թղթի վրա գրենք, նոր բան գանենք, դուր ելես դուք դա։ Տեղամասի հանձնաժողովի անդամները։ Սա քան պետք է ժամով։ Այո, ժամով, օրով, գրի, սա հատիկ կար, հատիկ գրի։ Հա, սա գրի էլի։ Որ պարոն, մեր վստահված անձիկ ու հանձնաժողովի դիտորդներին էլ լսեմ, որ սա տոշնի է թվում։ Չէ՞։ Երկրորդ խախտումը, որ մենք նկատեցինք, հանձնաժողովի քարտուղար Սամվել Զախարյանի մեքենայի վրա Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածու առաջադրված հենց այս թաղամասում Սամվել Ալեքսանյանի պաստառն էր, եւ հանձնաժողովի քարտուղարը ով իրականում իրավունք ունի որևէ քարոշչություն իրականացնել կամ լինել որևէ կուսակցության ներկայացուցիչ կամ հավակնել որևէ կուսակցության, ընդունեց այդ փաստը, որ ինքը Սամվել Ալեքսանյանի նկարով է իր մեքենան, որ ինքը հավանում է թեկնածուին, եւ կարծում էր, որ դա նորմալ է։ Այդ մեքենաները աշխատողների մեքենաներն են, որը որ առավոտյան եկել են աշխատանքի, կանգնել է ու մնացել է տեղում։ Իմ մեքենան, իմ ազնակը։ Ձեր մեքենայի վրա Սամվել Ալեքսանյանը կանա ու 50 մետր անցած չի ընդրադառնում։ Ոնց, ստեղից էլ հաշվեք 50 մետր, չի՞։ Գնացեք հաշվեք, մետրով չափեք միածից ընդդեղ։ Սամվել Ալեքսանյանը նկարում է։ Հասկացանք, իմ մեքենան է դա, ես նորից եմ կրկնում, իմ ազնական։ Սեփական մեքենան է, ստեղից միջև ընդ է 50 մետրը գնացեք հաշվեք։ Երբ որ 50 մետրից պակաս կլինի, կգա կարձանագրեք։ Բայց երբ որ 50-ից ավել կգա, մի հատ ներողություն կխտրեք ինձանից։ Դուք հանձնաժողովի քարտուղար եք։ Այո։ Վստահված այն չեք, բայց ունեք ՀՀԿ-ի պատգամավորության թեկնածու։ Հա ինչի՞, ի՞նչ անենք։ Ի՞նչ կապ ունի։ Հա, բա ի՞նչ կապ ունի դա։ Մանավանդ տարածքից էլ դուրս է։ Ի՞նչ կապ ունի ես հանձնաժողովի քարտուղար եմ, թե դա կապ չունի։ Ինչ կապ ունի, որ բան հանձնաժողովի ընդհանուրին արգելվում է որևէ կուսակցության կամ կուսակցությունների դաշնակի քարոզ տանել։ Ես քարոզ չեմ տանում։ Կարա, այդ մարդը իմ սիմպաթիան բռնում է, ես էլ նկարել եմ։ Ինչ կա, իմ մոտիկ ընկերն ասեք։ Այդ գանը ճիշտ։ Երբ որ դա Պատրաստ եք խաղություն մեր երկրին։ Տեղում է, տեղում է։ Էսի պետք է մեզ։ Ուրեմն, դա Հայաստանի Հանրապետական կուսակցություն։ Հայաստանի Հանրապետական, ինչ է։ Մի։ Չորրորդ համարն է։ Ծառուկյան դաշն։